Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը։ Պարոն Մաթևոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսն է Հայաստան, պատմական այց է համարվում, սա ինչ կտա Հայաստանին այս պատմական աննախադեպ այցը։ Այստեղ «Бесприданница» ֆիլմը հիշեցի, երբ որ հերոսները ասում են բարին приехал, հիմա քաղաքում մոտավորապես այս տրամադրություններն են ու երևի միայն ես եւ դուք ենք, որ Ջեյդի Վենսին նամակ չենք հաղել, սա կես կատակ, կես լուրջ, հա, ինչը վերաբերվում է այցին, մենք ի վերջո պետք է հասկանանք մենք որ տարածաշրջանում ենք եւ մեր դերը ինչպեսին կարող է լինել։ Երբ ես մեծ գաղտնիք բացահայտած չեմ լինի, եթե ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լրջորեն քննարկում են Իրանի դեմ ռազմական գործողություն սկսելու հնարավորությունը, իսկ առանց ցամաքային գործողություն սկսելու կամ ցամաքային առումով Իրանին բլոկադայի ենթարկելու ռազմական գործողություն ինքը հաջողության հնարավորություն չունի։ Շատ պարզ տրամաբանությունը հուշում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահի այցը տարածաշրջան կարող է նպատակ ունենալ հասկանալու թե Հայաստանը եւ Ադրբեջանը իր դիրքորոշում են ունենալու, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանի դեմ ռազմական գործողություն իրականացնեն։ Այսինքն առաջնային նպատակը Իրանն է այս այցի։ Ինչու մենք կարող ենք այս տրամաբանական եզրահանգման գալ, եթե ես չեմ սխալվում, իսկ ես չեմ սխալվում, այն որ Ջեյդի Վենսը պետք է գար փետրվարին Հայաստան, դեռևս անցյալ տարվա տարեվերջին արդեն իշխանությունների հետ շահկապված շրջանակները այս տեղեկությունը հանրությանը ներկայացնում էին, բայց ինչի ականատես եղանք մենք հենց այն պահին, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետությունում բողոքի լայնածավալ ակցիաներ էին տեղի ունենում, արդեն մենք հասել էինք այն կետի, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ասում էր, որ քաղաքացիներին կոչ էր անում Իրանի ոչ միայն դուրս գալ փողոց, այլ նաև վարչական շենքեր գրավել, հենց այդ ժամանակ Արարատ Միրզոյանը հայտնվում է Վաշինգտոնում եւ թրիպին վերաբերվող փաստաթուղթ է հրապարակվում։ Լավ, դուք էլ վստահաբար այդ փաստաթուղթը կարդացել եք։ Այնտեղ արդյոք կար այնքան հրատապ բան, որը չէր կարող սպասել մինչև փետրվարը։ Ոչ մի հրատապ բան էլ չկար, այսինքն այստեղ քաղաքական ուղերձի խնդիրն էր։ Ուղերձը հետևյալն էր. ամերիկացիները ցույց տվեցին, որ հնարավոր պատերազմական գործողությունների ժամանակ Հայաստանը լինելու է Իրանի թշնամիների ճամբարում ու սա ոչ միայն իմ կարծիքն է կամ չգիտեմ սուբյեկտիվ մոտեցում է, Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատունը վստահաբար հնարավորություն ուներ արձագանքելու իր դեմ կատարվող, իր շուրջ կատարվող բողոքի գործողությունին հենց այն նույն օրը, երբ որ Իրանի քաղաքացիները բողոքի ակցիաներ էին անում, բայց ինչ տեղի ունեցավ, այդ ցույցերը տեղի ունեցան, հետո դեսպանի կոշտ հայտարարությունը հնչեց, հետո եղավ Արարատ Միրզոյանի այցը, հրապարակվեց փաստաթուղթը եւ հետո նոր եղավ Իրանի Իսլամական Հանրապետության նոր դեսպանի համապատասխան գնահատականը ստեղծվածի վերաբերյալ, այսինքն մենք սա կարող ենք հասկանալ, որ սա անցալում են ոչ միայն Երևանյան շրջանակները, քաղաքագիտական, վերլուծական, փորձագիտական, այլ նաև Իրանում շատ լավ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը Իրանի թշնամիների ճամբարում է ու այստեղ նորություն իրականում չկա։ 18 թվական Ջոն Բոլթոնի այցը Հայաստանի Հանրապետություն։ Կներեք, իշխանությունը շարունակում է պնդել, որ ոչ մի քայլ չի անի Իրանի դեմ, նույնիսկ փարատել են նրանց կասկածները թրիփի հետ կապված, այսինքն մշտապես շփումներ կա նրանց միջև։ Իշխանությունները վստահեցնում էին, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը չի լուծարվի, քանի չի ստորագրվել խաղաղության պայմանագիրը։ Հիմա նույն տրամաբանությամբ էլ իրենք կարող են իրանական կողմի հետ շփվել։ Իրականում այստեղ նաև պետք է սա էլ արձանագրենք, եթե Իրանի նախկին դեսպանը լիներ, ինքը հնարավոր է գնար նույնիսկ այդ բողոքի ցույց անողներին միանար։ Այս առումով մենք կարող ենք տեսնել, որ ակնհայտ կա փոփոխություն եւ տրամաբանական կլինի հետագայում, եթե մի փոքր ավելի, ասես մանրամասն մանրակրկիտ ուսումնասիրենք նոր դեսպանի կենսագրությունը, ավելի շատ երևի կապված է հոգեվոր իշխանության ներկայացուցիչների, գրասենյակների հետ, այսպես ձևակերպենք, հետեւաբար իրենք այն մոտեցումն են ներկայացնում, որը Իրանի գերագույն հոգեվոր առաջնորդը եւ նրա գրասենյակը ունեն ստեղծված իրավիճակի վերաբերյալ տարածաշրջանի Վենսի այցի նպատակը հիմնականում դա է։ Բացի դրանից, բայց մենք սա էլ պետք է արձանագրենք, երբ եղավ պայմանավորվածությունը, որ նա գալու է ոչ միայն Հայաստան, այլ նաև Ադրբեջան, որտեղ այն նույն շրջանակները, որոնք տեղեկացնում էին, որ Վենսը գալու է Հայաստան, հենց շեշտադրում էին, որ առանձին գալու է Հայաստան եւ դա ամենամեծ հաղթանակներից մեկն է լինելու մեր արտաքին քաղաքականության, բայց հետո եղավ Դավոսը։ Նիկոլ Փաշինյանը որպես մասովկա մեկնեց Դավոս, մաս կազմեց այդ փաստաթղթերի ստորագրությանը, խաղաղության այդ խորհրդի ձևավորման,
բայց եզակի ղեկավարներից մեկը երկրների, ով Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպում ունեցավ, դա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էր։ Բայց կասկածներ ունեն արդյոք Միացյալ Նահանգներում, որ Իրանի դեմ գործողությունների ժամանակ Ադրբեջանը կարող է հապաղի, որովհետև մենք տեսնում էինք շարունակաբար Իսրայել, Ադրբեջան այդ զենքի մատակարարումը եւ կախված է նրանից, թե ինչ բոնուս է ստանալու Ադրբեջանը։ Շատ ավելի հստակ օրինակով ես ուզում եմ ցույց տամ ինչի մասին կարող է գնալ խոսքը բոնուս ասելիս, որքան է սա ցավալի լինի։ Դեպ կներեք, այս այցի ժամանակ էլ կա խոսակցություն Միացյալ Նահանգները արդեն զինամթերքի մատակարարում Ադրբեջանին։ Այսինքն այս առումով եւս նրանք լավ պատրաստվում են։ Հիմա մեզանից ընդամենը մի քանի 100 կիլոմետր հեռավորության վրա մի այսպիսի պետություն կա՝ Սիրիա։ Երկար տարիներ ամերիկացիները Սիրիայում աջակցում էին քրդերին։ Քրդերը Սիրիայի ժողովրդավարության բաստիոնն էր, այսպես ձևակերպենք։ Իրենք նաև իրենց ուժերը ոնց էին անվանում քրդական ուժերը, Սիրիայի ժողովրդավարական ուժեր, ամերիկացիները զենքով, զինամթերքով օգնում էին, ու իրենք մի քանի խնդիր էին լուծում ամերիկացիների համար։ ԻԳԻԼ-ի դեմ քրդերն էին պատերազմում, Բաշար Ասադի ռեժիմի դեմ քրդերն էին պատերազմում, ինչպես նաև իրենք խոչընդոտեցին, որպեսզի Իրանը հնարավորություն չունենա ձևակերպել, ձևավորել միջանցք դեպի միջերկրական ծով։ Քրդերը այդ ֆունկցիան շատ լավ կատարեցին։ Տեսեք, բայց եկել է ժամանակը ընտրելու Իրանի դեմ պատերազմական պոտենցիալ գործողությունների ժամանակ, ով կարող է ավելի արդյունավետ լինել՝ Ջուլանին, թե քրդերը։ Ջուլանին մի ամբողջ պետություն է ղեկավարում իր ենթակառուցվածքներով, իր բանակով։ Իհարկե մենք հասկանում ենք քաղաքացիական պատերազմ է եղել, այսինքն խնդիրները Սիրիայի հասկանում ենք, բայց երբ որ դու պետք է ընտրես, թե ում միջոցով ես դու կարևոր խնդիրը լուծելու, դու դաշնակիցներից ամենահզորին պետք է ընտրես։ Հիմա ինչ է ասում Ջուլանին, օքեյ, եթե մենք պատերազմում ենք Իրանի դեմ, ես ամբողջ երկրի նկատմամբ պետք է վերահսկողություն ունենամ։ Եթե ես ամբողջ երկրի նկատմամբ վերահսկողություն պետք է ունենամ, քրդերը չեն կարող են կարգավիճակ ունենալ Սիրիայում, որ իրենք ավելի քան 10 տարի ունեցել են։ Հետևաբար ամերիկացիները շատ պրագմատիկ էստեղ գործեցին եւ հանձնեցին քրդերին։ Երկրորդ անգամ, իդեպ առաջին անգամ դա եւս Թրամփի նախագահության ժամանակ էր, Ռուզան եւ այն ժամանակ Թրամփը ասաց, երբ որ քրդերի վերաբերյալ այդ հարցը կար, նա ասաց, իսկ ինչով են մեզ քրդերը օգնել երկրորդ համաշխարհայինի ժամանակ, որ մենք հիմա իրենց օգնենք, հիմա այս նույն տրամաբանությամբ իրենք հանձնեցին քրդերին, ու Ջուլանին ստացավ այն բոնուսը, որի դիմաց հնարավոր է պատերազմել Իրանի Իսլամական Հանրապետության դեմ։ Հիմա մեր տարածաշրջանում, եթե իրենք ընտրելու լինեն, թե այսպես ասած, որ ուժի միջոցով են իրենք Իրանի դեմ գործողություն անելու, դա Հայաստանն է լինելու, թե Ադրբեջանը, եթե դա լինելու է Ադրբեջանը, իրենք ինչ-որ բոնուս չէ կարող են պահանջել Հայաստանից, որը ամերիկացիները պետք է տրամադրեն։ Միգուցե սա էլ Վենսը քննարկելու է։ Այսինքն մենք, ես ուզում եմ սա շեշտենք, էլի մենք ոչ միայն վակուումում չենք գտնվում, այլ մենք շատ բարդ տարածաշրջանում ենք գտնվում, մենք արդեն շատ մեծ սխալ արել ենք։ Մենք պատմական ծանր պահին, ես նույնիսկ այստեղ չեմ խոսում ռուս-ուկրաինական պատերազմի մասին, որ պատերազմի մեկնարկից հետո մենք միացանք արևմտյան լագերին, ես չեմ խոսում այն մասին, որ մենք դավաճանեցինք ինքներս մեզ հանձնելով Արցախը, մենք պատմական ծանր պահին ցույց տվեցինք Իրանին, որ մենք իր թշնամիների ճամբարում ենք։ Ջեյ Դի Վենսը, Դոնալդ Թրամփը կգնան, բայց եթե մենք ուզում ենք շարունակենք այս տարածաշրջանում ապրել, ինձ թվում է այս տեսակ գործողությունները անհետևանք չեն լինելու։ Ինչի մասին նաև խոսում էր դեսպանը։ Հետևանք ունենալու է նաև ոչ միայն քաղաքականապես, այլ տնտեսապես։ Թրամփը երեք ստորագրեց մաքսատուրքերի հետ կապված այդ որոշումը եւ Իրանի հետ առևտուրը, սրանից հետո Հայաստանին բավականին խնդրահարույց է։ Եթե հարաբերությունները աննախադեպ են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Նիկոլ Փաշինյանը արտաքին գործերի նախարարությունն է, չէ, հանգստյան օրերի ընթացքում եւ այնտեղ նշվել էր, որ մենք շատ լուրջ առաջընթաց ենք ունեցել հայ-ամերիկյան հարաբերությունների համատեքստում, լավ հնարավորություն է օրինակ ստանալ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այսպես ասած, զեղչեր Իրանի հետ առևտրի համատեքստում։ Հունգարիան կարողացել է, չէ, անկախ Եվրոմիության պատժամիջոցներից, Ամերիկայի Միացյալ Նահանգների պատժամիջոցներից ռուսական էներգակիրներից օգտվել։ Ուրիշ մի բան ասենք, արդեն տասնամյակներ շարունակ Իրանի դեմ կան պատժամիջոցներ, բայց մենք Հայաստանում ունեցել ենք նախագահ Ռոբերտ Քոչարյանի մասն է խոսքը, պատժամիջոցների տակ գտնվող Իրանի հետ կարողացել է գազատար կառուցել, թեպետ ամերիկացիները դեմ են եղել։ Ջեյ Դի Վենսը այստեղ է, բացի դրոշներ կախելուց, տեսնենք ինչ կստանան իրենից։ Ստացվում է, որ հայ-ամերիկյան այս հարաբերությունների սերտացումը
ոչ միայն Իրանի դեմ է, այլ Ռուսաստանի հետ կապված եւս խնդիրներ են ստեղծվում։ Նույն թրիփի հետ կապված օրերս, երբ որ ազգային ժողովի նախագահն այնտեղ էր, Լավրովը բավականին բացահայտ խոսեց եռակողմ հայտարարության մասին, որ այդ հայտարարությունը դեռևս արդիական է եւ այդ հայտարարությամբ ավելին տարածաշրջանային ենթակառուցվածքների հետ կապված լուծումները դեռ արդիական են։ Այսինքն ինչ է ստացվում։ Մի կողմից դա հայ-ամերիկյանն է, Հայաստանի իշխանությունը չի խոսում, որ ռուսական ընկերություն կարող է լինել կամ ռուսական ներկայություն ընդհանրապես կարող է լինել, մյուս կողմից Ռուսաստանը պնդում է, որ ես կլինեմ այնտեղ եւ մեր պայմանագիրը ուժի մեջ է։ Սա ինչ մեսիջներ են։ Կամ մեսիջը գուցե ուղիղ ասված խոսք է։ Սա իսկապես շատ ուղիղ ասված խոսք է, այստեղ լավ է դա թե վատ է, որոշ առումներով իսկապես ռուսական եւ իրանական դիվանագիտությունը իրենք որոշակի առումներով իրար նման են, որովհետեւ օրինակ ի տարբերություն իմպուլսիվ, էմոցիոնալ արևմտյան դիվանագիտության, որը նաև շատ դեպքերում շոուի տարեր է պարունակում, Իրանում եւ Ռուսաստանում մոտեցումը մի փոքր այլ է, այսինքն ինչ աստիճանի են լարվել հարաբերությունները, որ ռուսական կողմը նույնիսկ դիվանագիտական ձևակերպումները մի կողմ թողած, Ալեն Սիմոնյանի հետ ուղիղ եթերում արեցին այնինչ արեցին, մենք հիմա սրան առանձին կանրադառնանք, ինչը վերաբերվում է նաև Վենսի այցի համատեքստում, մենք նաև սա պետք է հասկանանք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ բանակցություններում խաղաքարտերից մեկն է, այսինքն պայմանականորեն, եթե մենք այն տրամաբանությունից ենք ելնում, ինչը ասում էր Թրամփը, որ Կովկասը դա Պուտինի տարածքն է, ինչի մասն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահն է ասել, բայց դու մուտք ես գործում Կովկաս եւ երկրներից մեկը այս տեսակ մոտեցում է ցուցաբերում պատրաստակամություն միանալ քո ճամբարին ընդդեմ քո թշնամիների, բայց որոնք Հայաստանի հարևաններն են, այստեղ դու կարող ես հետագայում այս խաղաքարտը ինչ-որ մի բանով փոխարինել։ Մենք նաև սրա ստուգատեսն ենք անցնելու J.D. Vance-ի այցի ժամանակ, ինչը վերաբերում է Ալեն Սիմոնյանի այցին։ Ուրեմն երկար ժամանակ Նիկոլ Փաշինյանը երկրի ներսում, հատկապես պետական ապարատին, ուժային կառույցներին կարողանում էր ծախել հետևյալ թեզը։ Ոնց են չէ իրանք ձևակերպում արտաքին քաղաքականություն, դիվերսիֆիկացման քաղաքականությունը, փոխլարացման եւ այլն եւ այդպես շարունակ, թեզը հետեւյալն է, կուլիսների ետևում ամերիկացիների հետ լավ ենք, ռուսների հետ լավ ենք, թուրքերի հետ լավ ենք, Ադրբեջանի հետ հեսա հարաբերությունները հաստատում ենք, Եվրոմիության հետ լավ ենք, դա հանգեցնում էր նրան, որ պետական ապարատը չափազանց լոյալ էր Նիկոլ Փաշինյանի եւ նրա վարած քաղաքականության նկատմամբ։ Այդ լոյալությունը ռուսական պետական ապարատը։ Չէ, հայկական պետական ապարատը այդ լոյալությանը նպաստելուն էր ուղղված նաև Հական Ֆիդանի հայտարարությունը, ով ասում է, որ նա աջակցում է այն քաղաքական ուղի, գիծը, որը վարում են Հայաստանի իշխանությունները, իհարկե այդ վարած գիծը կոնկրետ անուն ազգանուն ունի Նիկոլ Փաշինյան, այսինքն անուղղակիորեն իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, բայց իշխանությունն ասում է այդպիսի բան չկա, սխալ եք հասկանում։ Դե այսպես էլի ձևակերպենք, ի վերջո գլուխը միայն ուտելու համար չի, էլի գլխով նաև մեկ-մեկ կարելի է մտածել եւ տրամաբանական շղթաներ կառուցել, հասկանալ ինչ է կատարում։ Հիմա Հական Ֆիդանի հայտարարությունը ինքը նաև պետական ապարատին է ուղղված։ Շատ բարձ ցանկացած պետական ապարատի կայունություն կապված է նրա հետ, թե արդյոք պետական ապարատը հավատում է առաջնորդին եւ նրա քաղաքական ապագային։ Եվ եթե Հական Ֆիդանը նման հայտարարություններ է անում, Նիկոլ Փաշինյանը տարբեր տեղերից բոնուսներ է ստանում, բենզին է բերում եւ այլն եւ այդպես շարունակ, դու նպաստում ես առաջին հերթին, որ պետական ապարատը կուռ լինի եւ ճիշտ պահին իրեն ճիշտ դրսեւորի, այն որ հայ հասարակությունը ինքը իր էությամբ ոչ մի թիզական եւ հակաթուրքական է, շատ վառ դրսեւորում ստացավ այն համատեքստում, որ իշխանությունը շատ արագ սկզբից Ալեն Սիմոնյանը ողջունեց Հական Ֆիդանի հայտարարությունը, հետո իրենք այսպես ասած հետ ողորմի արեցին, տենց բան չկա, որ նա ուրիշ բան է ասել եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա Հական Ֆիդանը ինքը նպաստում էր նրան, որ պետական ապարատը կուռ լինի։ Ռուսական իշխանության այս վերաբերմունքը ես երկու մասի կբաժանեի։ Առաջինը ուղերձ հայ հասարակությանը, երկրորդը իրենց վերաբերմունքի դրսևորումը անձամբ Նիկոլ Փաշինյանի եւ իր կողմից վարած քաղաքականության նկատմամբ։ Սերգեյ Լավրովը շատ հստակ Ալեն Սիմոնյանին ցույց տվեց, ռուսական պետական լրատվամիջոցները շատ հստակ Հայաստանի Հանրապետության իշխանություններին ցույց տվեցին, որ իրենք լսում են, ինչ են ասում Հայաստանի Հանրապետության իշխանությունները, տեսնում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչ են անում, եւ երրորդը 2022 թվականների պայմանավորվածություններ, այսինքն բոլոր խոսակցությունները, որ Ռուսաստանը այստեղից հեռանում է, գնում է եւ այլն եւ այդպես շա, նույնիսկ Արցախը հանձնելով
Հայաստանի Հանրապետության իշխանությունները չկարողացան սրան հասնել։ Սա Հայաստանի իշխանություններին ուղղված ուղերձի մասով։ Ինչը վերաբերում է ժողովրդին ուղղված ուղերձի մասով, ես նկատեմ հետևյալը, հա, այստեղ ռուսական դիվանագիտությունը ինքը, այսպես ասած, միզանսցենան շատ լավ կարողացավ ձևակերպել, Բայց կներեք, այստեղ մեջ բերեմ Ալեն Սիմոնյանի խոսքը, ասում է Ռուսաստանից հնչող հայտարարությունները շատ ցավալի ցավոտ են ընդունվում հայ հասարակության կողմից։ Ինչին հակադարձ Լավրովն ասում է, որ ձեր մոտ այն պատկերացումները, թե հյուսիսից առասպելական ինչ-որ սպառնալիքներ կան Հայաստանի հետ կապված, ընդամենը ըստ իր ձևակերպման նախընտրական շրջանին այսպես համահունչ հայտարարություններ են, այսինքն նաև абսուրդ համարեց նման բանը, այսինքն երկու տեսակետներ հնչեց եւ Ալեն Սիմոնյանը ասեց Հայաստանի իշխանության դիրքորոշումը եւ Ալեն Սիմոնյանը հարցրել է ինչու է ԿԳԲ-ն ագենտներով լցրել հայ առաքելական եկեղեցին։ Գնացել հասել է Մոսկվա, մոտ այդ հարցը տալ։ Ռուզան, իդեպ դուք նկատեցիք ում հետ չհանդիպեց Ալեն Սիմոնյանը։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի ղեկավարը Վիաչեսլավ Վոլոդինը Ալեն Սիմոնյանի վիզավին է քաղաքական։ Ինչու նա չհանդիպեց Ալեն Սիմոնյանի հետ հանդիպեց։ Մատվիենկոն Ալեն Սիմոնյանի վիզավին չէ։ Մատվիենկո ճիշտ է ռուսական քաղաքական առումով ինքը մաստադոնտ գործիչ է Ռուսաստանի Դաշնության նախկին փոխնախագահն է եւ այլն եւ այդպես շարունակ, բայց ազգային ժողովի նախագահը երևի պետքա պետդումայի ղեկավարի հետ հանդիպի։ Հնարավորության դեպքում կհարցնեք ինչու Ալեն Սիմոնյանի հետ, ինչու եւս մի շատ կարեւոր պաշտոնյա Ալեն Սիմոնյանի հետ չհանդիպեց։ Ես կարծում եմ, որ ասեք, որ այդ հարցը պաշտոնյան, որը վերջերս նշանակում է ստացել ուղիղ կապված Հայաստանի Հանրապետության հետ։ Թող Ալեն Սիմոնյանը մեծ այդ հարցին պատասխանի։ Մենք տեսնենք վերաբերմունքը իրական ռուսական պետական վերնախավի Ալեն Սիմոնյանի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների նկատմամբ ինչպիսին է, բայց գալով այստեղ այդ ռուսական իշխանության կողմից այդ ձևակերպված այդ միզանսցենան, եթե կարելի է այդպես ասել, առավոտյան Ալեն Սիմոնյանի այցի առաջին օրը լույս է տեսնում Ալեքսեյ Ավերչուկի հարցազրույցը, որտեղ կարևորագույն թեզերից մեկը հետևյալն էր. իհարկե Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է։ Ուզում եք միանալ Եվրամիությանը, միացեք Եվրամիությանը, ուզում եք Եվրասիականին մնալ, միացեք, բայց հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ Եվրամիությունը թշնամական ագրեսիվ կառույց է Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Ինչ է դա նշանակում, այսինքն հայ ժողովուրդը ուզում է միանալ մի կառույցի, որը Ռուսաստանի դեմ նաև պատերազմական գործողություններ է ֆինանսավորում, որ ռուսական պետականության դեմ պատերազմական գործողությունների մեջ է։ Սա չափազանց կարևոր ձևակերպում է։ Ի վերջո, շատ երևի հաճելի է մարդկանց, այս ձեր նաև sense գեղեցիկ տաղավարներում, Երևանյան տաք տաղավարներում նստել, խոսել այն մասին, թե ինչ արուն արբու վարչակազմ է Ռուսաստանում, ոնց են իրանք բիզնես խլում, հետադիմական պետություն է եւ ինչ ասես կարելի է ասել Պուտինը լավը չէ, չգիտեմ, բռնապետը եւ մի բան է սա խոսել։ Ռուզան, մյուս լրիվ այլ երևույթ է մահանալ Դաղստանի սարերում օտարի պատերազմում։ Ցավալի է, որ մենք հասել ենք Ռուսաստանի հետ հարաբերություններում այս մակարդակին, չափազանց ցավալի է, բայց մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի Դաշնության իշխանություններից այս գնահատականները հնչում են, որովհետև ագրեսիվ միություն, Եվրամիությունը, ագրեսիվ կառույց է, փաստացի կառույց է, որը ֆինանսավորում է Ռուսաստանի դեմ պատերազմը։ Ավելին, եթե մենք վերլուծենք Եվրամիությունից եկող ազդակները, իրենք նույնիսկ ուկրաինական պատերազմի ավարտից հետո այնպես չէ, որ մտադիր են չեղարկել պատժամիջոցները կամ Ռուսաստանի ռազմավարական զսպման քաղաքականությունից հրաժարվել։ Կներեք, այլ կերպ ձևակերպեմ, այսինքն Ռուսաստանը Հայաստանից պահանջում է հստակ դիրքորոշում, եթե դու մեր հակառակորդների, մեր դեմ պատերազմ հրահրածների կողմն ես անցնում, նշանակում է դուք մեր դեմ եք, այդ հստակեցումն է պետք Ռուսաստանին հիմա։ Եթե դուք Եվրամիության հետ եք, նշանակում է մեզ դեմ եք։ Ելնելով այն մոտեցումից, որին ընդունելությունից, որին արժանացավ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանում, իրենք այդ հարցի պատասխանը արդեն ունեն։ Այդ թվում նաև Հայաստանի արտաքին քաղաքական ուղղությունների վերաբերյալ։ Դրա համար նույն քաղաքականությունն է շարունակվում, որը արդեն մի քանի տարի մենք տեսնում ենք։ Իրենք տարանջատում են հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Այլ բան է, որ երևի սա առաջին անգամ հայ ժողովրդին ասվեց. դուք ուզում եք միանալ Ռուսաստանի նկատմամբ ագրեսիվ տրամադրված կառույցին։ Սա հարց է, որին իսկապես Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է ինքը իր համար պատասխանի։
գալով մեր զրույցի սկզբին, ոնց Իրանն է մեր հարևանը, ու J.D. Vance-ը կարող է գնալ, բայց այդ դրոշները, որոնք հիմա կախել են քաղաքում, չեն փրկելու։ Դենց է Ռուսաստանն է մեր հարևանը, որը կարող է գնալ, բայց Ռուսաստանը մի փոքր մեզ ավելի դուք եք փոխելու ձեր ճակատագիրը։ Միանշանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս բոլոր հարցերի պատասխանները պետք է տան։ Հիմա ի վերջո բացի այս աշխարհաքաղաքական հարցերից, հիմնական խնդիրներից քաղաքական, նաև որոշակի այլ օրակարգային հարցերի մասին է խոսվում, թե ինչու է եկել ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյան, միջուկային էներգիայի հետ կապված, մոդուլային ատոմակայան, այսպես ընդհանուր ձևակերպած Հայաստանի օգտակար հանածոների հետ կապված Միացյալ Նահանգների հեռահար նպատակները, այս օրակարգը մեզ ինչ է հուշում։ Հայաստանի Հանրապետության տնտեսական եւ ամերիկյան շահերի տիրույթում գտնվող հարցեր են։ Հայաստանի Հանրապետությունը առնվազն Սյունիքի մասով մենք գիտենք, որ օգտակար հանածոները բավականին շատ են, հատկապես ուրանը, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եթե ուզում է միջուկային առումով հասնել Ռուսաստանի Դաշնությանը, իրեն էներգոգեներացիաներ են անհրաժեշտ։ Այդ թվում նաև ատոմային էլեկտրոկայանների կառուցում։ Սա առաջին, սա մենք ուղղակի հասկանանք, ինչի համար եւս իրենց կարող է սա անհրաժեշտ լինել, բայց հենց ամերիկյան շահը մենք մի կողմ ենք թողնում։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսի ժամանակ, երբ որ խոսեց Հայաստանի եւ Ադրբեջանի էներգոհամակարգերի միավորման մասին, ճշգրիտ գնահատական տվեց, որ եւ մենք ունենք ավելցուկ, եւ ադրբեջանցիները ունեն ավելցուկ։ Հետևաբար այդ խոսակցությունը, թե մենք իրենցից էլեկտրաէներգիա կգնենք կամ իրենք մեզանից, սրանք ավելի շատ երևի կարող ենք ասել նախընտրական կենացների մակարդակի գնահատականներ են, բայց այստեղ տրամաբանական հարց է առաջանում։ Իսկ ինչ իրավիճակ պետք է լինի, որ մենք էլեկտրաէներգիայի ոչ թե ավելցուկ, այլ պակաս ունենանք։ Եթե փակվի Մեծամորի ատոմակայանը, եթե փակվում է Մեծամորի ատոմակայանը, իսկ այդ փոքր մոդուլային ատոմակայանը Հայաստանում եթե կառուցվի ամերիկյան, ես դեռ մի կողմ եմ թողնում, իրենք այդ փորձված տեխնոլոգիաները ունեն, չունեն, ես դրա մասնագետը չեմ, սխալ կլինի, որ ես մանրակարգից վերլուծեմ սա։ Մեկ այլ ուղղությամբ ես կուզեի այսպես մեր խոսակցությունը իմաստով տանել։ Վերջինս նաև եղավ հայտարարություն այն մասին, որ ամերիկացիները Հայաստանում պլանավորում են դատա կենտրոնի կառուցման բավական խոշորացավալ ներդրումներ կատարել։ Պատկերացնենք, որ այդ ներդրումները կատարվում են։ Դատա կենտրոնը որպեսզի աշխատի, էներգոգեներացիաներ են անհրաժեշտ։ Իսկ միգուցե այդ փոքր մոդուլային ատոմակայանը հենց դրա համար պետք է ստեղծվի, պետք է կառուցվի։ Ու հիմա հարց է առաջանում, եթե մենք փակում ենք Մեծամորի ատոմակայանը, մոդուլայինն էլ աշխատում է ամերիկյան ներդրումային ծրագրի համար, ինչ է ստեղծվում էլեկտրաէներգիայի պակասորդ, որտեղից են իշխանությունները պատրաստվում այն լրացնել, հնարավոր է Ադրբեջանից, հնարավոր է դրա համար Եվրոմիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարտակոսը ասում, որ 500 միլիոն եվրո Եվրոմիությունը պատրաստ է ֆինանսավորել Հայաստանի էներգոհամակարգերի միավորումը Թուրքիայի եւ Վրաստանի էներգոհամակարգերի հետ ներդաշնակեցնելու համար։ Տրամաբանական հարց է, չէ՞, առաջանում։ Իսկ դա ի վերջո ինչի է հանգեցնելու։ Դա հանգեցնելու է նրան, որ մենք նույն վիճակում ենք հայտնվելու, ինչ Արցախը բլոկադայից առաջ։ Ադրբեջանը ինչ արեց Լաչինի միջանցքը արգելափակելուց առաջ։ Իրենք էներգոհամակարգը ոչնչացրեցին Արցախի։ Հայաստանից եկող գազատարը, բարձրավոլտ էլեկտրաէներգիայի լարերը, իրենք ոչնչացրեցին։ Ամբողջովին կախում ունենալ իրենցից եւ իրենք եթե ուզենան այդ, ինչպես ասում են, բռնակ է, չգիտեմ, այդ փակել։ Վինտիլը, այսպես ասած, այո, փակեն։ Սա է կատարվում։ Ու այստեղ նաեւ որքան էլ սա ցինիկ հնչի, այստեղ ամերիկացիներին մեղադրելու չէ։ Օրինակ Էմանուել Մակրոնը ինքը հայ ժողովրդի պատմության դասագրքերում ապագայում անպայման մնալու է որպես մի մարդ, ում ձեռքերը թաթախված են Արցախյան արյան մեջ, որովհետև այդ մարդը նպաստեց նրան, որ 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Արցախը հանձնվեց Ադրբեջանին։ Բայց հո Էմանուել Մակրոնը չի դա արել։ Կոնկրետ մարդ է արել, հայկական անուն ազգանունով Նիկոլ Փաշինյան։ Նույնը այստեղ վերաբերվում է ամերիկացին։ Եթե դու պատրաստ ես աշխարհաքաղաքական ինչ-որ գործընթացների տրամաբանության շրջանակներում միանալ ամերիկյան կամ արևմտյան ինչ-ինչ դաշինքների ընդդեմ Ռուսաստանի կամ Իրանի, ու դրա արդյունքում դու ես տուժում, դրա մեղավորը ոչ J.D. Vance-ն է, ոչ էլ Էմանուել Մակրոնը, ոչ էլ Շարլ Միշելը։ Դու ես այս ամեն ինչի պատասխանատուն։
Հիմա, քանի որ նախընտրական տարի է, այս այցը ընդհանրապես բոնուս տալու է իշխանությանը։ Տեղեկատվական առումով իհարկե իրենք փորձել են սա որպես բոնուս օգտագործել նույն Դավոս մեկնել է Նիկոլ Փաշինյանի համար, եթե այսպես ասած վերջն արդյունքը գնահատենք, Ադրբեջանը ստացավ այդ Դավոսյան գագաթաժողովից հետո, ֆորումից հետո ինքը ստացավ J.D. Vance-ի այցը Ադրբեջան, Հայաստանը ստացավ Նիկոլ Փաշինյանի նկարը, եւս մեկ նկար Դոնալդ Տրամփի հետ։ Հիմա Վենսը կգա, եւս մեկ նկար կավելանա մայիս ամսին եվրոպական ընտանիքի գագաթաժողովն է Հայաստանում լինելու, եւս մեկ լուսանկար է լինելու, այսինքն մեդիա Կարծում եք դա հայ հանրությանը այդքան շատ հետաքրքիր է, այսինքն ինչ որ ազդակներ, ինչ որ մի հատվածի վրա իհարկե ազդելու է, անկեղծ մենք պետք է լինենք։ Այլ հարց է, բայց դու կկարողանաս հասարակությանը այլ բանով հետաքրքրել, թե չէ, այստեղ խոսքը արդեն գնում է այլընտրանքային քաղաքական ուժերի մասին։ Նիկոլ Փաշինյանը ամեն դեպքում ինքը ունի իր վարկանիշային առումով կարմիր գիծը, որից այն կողմ նա չի կարող աճել։ Շատ պարզ, հա, միջև օգոստոսի 8-ի փաստաթղթի ստորագրումը եւ փաստաթղթի ստորագրումից հետո գոնե հրապարակային առումով հրապարակված հարցումներում մենք տեսնում ենք 3%-ի տարբերություն է եղել վարկանիշի աճի, իսկ սովորաբար հարցումների այդ անճշտության տոկոսը հենց 3%-ն է լինում, այսինքն դա մաքսիմումն էր, ինչ Նիկոլ Փաշինյանը կարող էր հայ հասարակությանը հրամցնել։ Նա չունի այն հնարավորությունը, որ ավելացնի իր շնորհիվ լուսանկարների եւ այլի իր վարկանիշը, վարչական ռեսուրսը փայլուն օգտագործելու են, այստեղ կասկած լինել չի կարող, ինչպես իրենք Գյումրիում են այդ ամեն ինչ անում, ինչպես Վաղարշապատում արեցին։ Այսինքն կարող ենք ասել, որ այս ընտրություններում իշխանությունը բացի նախկին ներկա սպիտակից լինելու է այսպիսի տրամաբանության մեջ ռուսամետ ուժեր, ռուսահպատակ, ինչպես իրենք են ասում, եւ իրենք արևմտամետ ամերիկյան հովանավորություն ունեցող ուժեր։ Երկու ուղղակի Թուրքիան արևմուտքի մաս չէ։ Եվ այստեղ կրկին ասեմ, այլընտրանքային քաղաքական ուժերի աշխատանքի շատ լայն դաշտ է։ Վերջերս եւ Ռոբերտ Քոչարյանն էր ասում, որ եթե Հայաստանի ղեկավար լիներ թուրք գործակալ, կաներ նույնը ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, Նարեկ Կարապետյանը իր վերջին հարցազրույցներից մեկում, եթե չեմ սխալվում, նաեւ նշել է, որ մենք ունենք Թուրքիային հաճո իշխանություն Հայաստանում։ Այս թեզը ինձ թվում է, այս երկու թեզերը շատ ժամանակ իհարկե չկա, բայց այլընտրանքային քաղաքական ուժերը ունեն հնարավորություն այս ամեն ինչը հասարակությանը ներկայացնել։ Դրան հակընդդեմ Նիկոլ Փաշինյանը ցույց կտա իր եւ Դոնալդ Թրամփի լուսանկարը, J.D. Vance-ի հետ լուսանկարը, կասի տեսեք Թուրքիան որտեղ եք տեսնում այստեղ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերի սպասարկողը եւ ՆԱՏՕ-ի օպերատոր մեր տարածաշրջանում Թուրքիան է։ Կրկին ասեմ, այստեղ ի վերջո գլուխը միայն ուտելու համար չէ, նաեւ տրամաբանելու համար է եւ այստեղ շատ կարևոր է այն աշխատանքը, որակյալ աշխատանքը, որը հասարակության հետ պետք է իրականացվի տնտեսականից մինչև անվտանգային առումով այլընտրանքները եւ ճիշտ գնահատականները պետք է տրվեն։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։